Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրեմ։ Տեղ ենք գնում։ Ասենք։ Ես Նարեկն եմ։ Անահիտ։ Շատ հաճելի է։ Ես դասախոսում եմ։ Ո՞նց եք որոշել, ո՞նց եք դարձել դասախոս։ Ասենց նույն բաժինն եմ ավարտել։ Գերազանցությամբ ավարտել եք ու հետո հրավիրել են։ Գիտեք, մի հատ գաղափար ունենք մենք, որ ուզում ենք ներկայացնենք, հենց որը կախված է պոլիտեխնիկի հետ, աշխատատեղեր ապահովելու համար պետք է վերջի 2 տարում վերապատրաստման դասեր լինի ու պոլիտեխնիկը գնա ռեկրուտ անի, բերի, որ իրանք անվճար սովորեն։ Այդ շատ լավ գաղափար է իրականացրի։ Սամվել Կարապետյանի կալանավորումից հետո շարժում է ստեղծվել Հայաստանում, որի հիմնական նպատակն է քաղաքական այս թեմատիկայից դուրս գալ ու կոնկրետ առաջարկներ անել մեր հանրությանը։ Լուծումը Հայաստանի զարգացման նրանում է, որ քաղաքական ռիտորիկան թարգենք, սկսենք գործ անել, աշխատել ու ամեն ուղղության համար իր ծրագրերը։ Շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր զրույց էր։